Գևորգ Պապոյանը, քանի որ պրիմիտիվ կենդանի է ու դեգեներատ, Պրիդուռը կա, ֆիկտիվ է, ֆիկտիվ պրիդուռը ֆիկտիվ է ու ռեալ անասուն է ու ֆիկտիվ նախարար, հա։ Այս դեգեներատը մի շարք մարդկանց մի հատ քլիքով, չգիտեմ, անասուն է, չէ, ասենք, բերել է, մտցրել է մի հատ փակ խմբի մեջ, այդ թվում Հետքի լրագրողներից մեկին։ Ստե կարևոր է նշել, ստե մանիպուլյացիայի տեղ կա ուրեմն իրանց կողմից արվող, ինչա տեղ տեղ մարդիկ մտել են, ուսումնասիրել են այդտեղ ինչ կա, բնականաբար այդտեղ իրանք հավաքագրում են ինչ-որ մարդկանց եւ այլն, ասում են, օրինակ, իջել էին, հասել էին այդ Երևանի ընտրությունների, ընտրարշավի ուրեմն օրերին եւ տեսնում են, որ Նիկոլը որպես ադմին, Նիկոլը դրա ադմինն է, գրառում է կատարում, որտեղ ասում է՝ շատ կարևոր է ապահովել էներգետիկան, մարդաքանակը եւ այլն, ու նայեք, շատ կարևոր է սա, գրում է՝ բացառել վարչական ռեսուրսը։ Հիմա հարց է, չէ՞, ձեր մոտ առաջանում։ Ու ի դեպ հիմա իրենք սկսում են գովազդել դա, Գևորգ Պապոյանը ասում է՝ շնորհակալություն Հետքին, նենց ուրախ եմ, որ դեգեներատ եմ, պատական ես Հետքին բերեցի մտցրեցի ստե։ Դուք տեսաք, որ մենք բացառում ենք վարչական ռեսուրսը։